ինչ վերաբերում է դավադիր պատերազմին, ինչ վերաբերում է դավադիր պատերազմին, վստահ եմ, որ բոլորը լավ գիտեն, թե ինչ է կատարվում, թե ինչպիսի մեխանիզմներ, թե ինչպիսի միջոցներ են օգտագործվում, որպեսզի վարկաբեկել այս կամ այն պաշտոնյային, որպեսզի վարկաբեկել այս կամ այն գործողությունը, մարդիկ ովքեր որ ցավոք սա, նախկին իշխանությունը սկսի բանակը, չէ՞, եթե դավադիր պատերազմ մասին է խոսք, խոսքի դարձված է, թե չի, ամեն ինչը պատերազմ չի նշանակում, որ դանակները եւ տանկերը վերցնենք, այդ հանք մարդկանց պատերազմ բառը չի նշանակում, որ պետք է ցենք գիրա։ Հարգել ես, հարգել, ով է խոսում տարածքներ չի։ Եվ մերկը դեմ, ուրեմն, այս իշխանության ուսերի հենց վերջացնենք ձեր հարցը, ես կպատասխանեմ։ Վերջացրեցիք, էլ չեք ընդհատելուց։ Շնորհակալություն։ Ուրեմն խոսքը, եթե գնում է դավադիր պատերազմի մասին, մենք պետք է հասկանանք, որ այսօր քաղաքական դաշտում գործում են երկու խումբ մարդիկ, կան մարդիկ, որոնք քաղաքական գործունեությամբ են զբաղվում եւ իրենց քաղաքական ուժն են ներկայացնում, եւ կան մարդիկ, որոնք վճարվում են գտնվում են, որպիսի ընդդիմության տեսիլք ստեղծեն, վճարվում են այն մարդկանց կողմից, ովքեր որ այսօր անցնում են տարբեր քրեական գործերով կամ ամենայն հավանականությամբ կանցնեն ապագայում, որոնց անունները մենք շատ լավ գիտենք։ Ինչ վերաբերում է հողեր հանձնելու, խոսքը գնացել է նրա մասին, որ այն մարդիկ, ովքեր որ այսօր չգիտես թե ինչու հողեր հանձնելու մասին խոսքը շրջանառության մեջ են գցում, այդ մարդիկ են հենց բանակցել եւ այդ մարդկանց օրակարգում է եղել նման տարբերակները։ Իսկ այ հարցերը, նման հարցերը հենց այստեղ մենք պետք է զգուշ լինենք եւ երբևիցե օրակարգ չգտնենք այն բանը, որը որ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանության ներսում չկա ու նույնիսկ չի քննարկվում, նույնիսկ բարձր որ գծում եք չի։ Ես ասացի, որ քաղաքական կառույցները առանձնացնել անհատներից եւ փոքրիկ կառույցներից, որոնք թե համացանցում, թե տարբեր լրատվամիջոցներում զբաղված են հողով մեր դեմ հոտված գրելով մեր մասին, ասեմ, գիտեք ինչի անուններ չեմ տալիս, որպեսզի իրենց չգովազդեն, որպեսզի իրենց դերը չմավացան, միրոպը հարցում ենք, լավ դի մեզից լավ դու դուք էլ լավ գիտեք, ես ասում եք, ես դա բարձր եմ, կարելիա վերջացնել, ես ձեր հարցին պատասխանեցի, չէ, դուք անընդհատ ընդհատում եք, մի ընդհատեք, էլ խոսում եք, այդ մարդկանց անունները տալու պարագայում իրանց աշխատավարձը կբարձրանա, այսինքն եթե ազգային ժողովի փոխոսնակը ես այսօր ձեզ աշխատավարձ տվողի անունները, ես ձեզ ասացի, այն մարդիկ են, ովքեր որ այսօր փորձում են իրենց, այսպես ասած, ժամանակին գողացվածը պահպանել, իրենց անվտանգությունը նախկին արածների համար պահպանել, որ այդ դրա հաշվին ենք ձեզ արկաբեկել։ Ընդդիմադիրներն ասում են ոչ թե այդպիսի հայտարություններ անել, Նիկոլ Փաշինյանը, որ հիմա մենք փորձենք ճիշտ, օրինակ Էդմոն Մարուկյանը Ազատյան եթերում ասում էր, որ ոչ թե այդպիսի հայտարություններ անել, որ բոլորը գուշակեն ու մասին է ու կասկածեն միմյանց, այլ կոնկրետ իրավապաներին հանձնարարեին, բաց այդ այն գործը եւ նոր միայն այդ մասին խոսեին։ Ուրեմն Էդմոն Մարուկյանին կարող է պատասխանել, որ մենք ասում ենք եւ անունը դալիս այն մարդկանց անունները, որոնք գտնում ենք այդ բանը ճիշտ, որովհետեւ այն պարագայում, եթե մենք որևիցե անունը փնչեցնում, դա լինում է ոչ թե քաղաքական գնահատական, այլ դա դառնում է արդեն կոնկրետ մեղադրանք։ Իսկ քաղաքական գործիչները, ինքը ասում է իրավապաների բացահայտումից հետո նոր միայն խոսեք այդ մասին, ոչ թե վերակառուցել։ Այդպես ներողություն եմ խնդրում, քաղաքական գործիչները իրավունք ունեն քաղաքական գնահատականներ տալ։ Մեծ դավաճանության մասին էր խոս գնում դավադիր պատերազմի դեպքում։ Այո, իսկ ինչի՞ մեզ ֆուտբոլային լեզվով կարելի է դերին քարտ ցույց տալ, այն կառույցի կողմից, որին որը հաջորդ արդեն կարմիր քարտ ցույց տվել, ասենք կարելի է մեզ վիրավորել, կարելի է մեր անձնական կյանք մտնել, մենք չենք կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են մարդիկ, որոնք գործում են ոչ թե իշխան Հայաստանի Հանրապետության, ոչ թե իշխան օրինակ ընդդիմության քաղաքացին ու իշխայի, այլ գործում են իշխան իրենց գրպանին։ Դա դավաճանություն է։ Պետականությունը պիտի նաև դեմը մի բան։ Ու կարտոֆները անեք, ուրեմն Հայաստանի հարավում։ Եվ հարցերը քննելիս, հարցերը բացահայտելիս, հետապնդում մի նպատակ, ամերա դուր չտան, որ մենք ունենի, որ աստված մի հարցը մեր սիրորը, իմ տղան, որը մի քանի տարի հետո բանակ է գնալու, կանգնած մի սահմանում եւ բանկ չունենա։